Շնորհակալություն, Մեծարկո վարչապետ, հարգելի գործընկերներ, ըստեղության նախարարը եւ դուք պարոն վարչապետ փոխանցեցիք հիմնական նպատակը ծրագրի եւ ասելիքը, ես կուզեի մի շեշտադրում անել, որ հաստացի մենք այստեղ նախատեսում ենք ոչ միայն ենթակառուցվածքների բարելավում եւ նոր ժամանակակից պայմանների ստեղծում, այլեւ համապատասխան կրթական բովանդակություն ներդնելու ուղղությամբ աշխատանքներ եւ մասնապես ծրագիրը իր մեջ ներառում է նաեւ բարձրորակ ուսուցչական համակազմ ապահովելու այդ կապված աշխատանքները եւ պետք է իրականացվեն թե վերապատրաստումներ եւ տեղի մարդկային ռեսուրսի գնահատմամբ առաջարկվեն նաեւ դրա համալրման մոտեցումներ, ինչպես նաև շատ կարևոր է, որ առաջարկում ենք նաև որոշակի կրթական ծրագրերի վերանայման աշխատանքներ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ փոքր քանակով աշակերտական համակազմ ունեցող դպրոցներում կա առանձնահատկություն, ունենում ենք դեպքեր, երբ որ տարիքային տարբեր խմբեր միասին որոշ դասաprocess են կազմակերպում եւ այստեղ իհարկե մեթոդական բովանդակային առանձնահատուկ աշխատանք է պահանջվում, այսինքն սա համալիր ծրագիր է եւ իր մեջ ներառում է թե ենթակառուցվածքի զարգացում, թե նաեւ բովանդակային աշխատանք։ Կուզեի նշել նաեւ, որ բացի շենքային պայմաններից եւ տրանսպորտային երթուղիների կազմակերպումից նախատեսվում է գույքով եւ լաբորատորիաներով համալրում բոլոր այս վայրերում եւ իհարկե այս 9 միլիարդը իր մեջ ներառում է այդ ամբողջական աշխատանքների կազմակերպումը։ Տիկին Անդրեասյան, ձեր որոշմանը կցած տեղեկանքում այսպիսի մի ձևակերպում կա, որ Սյունիքի մարզում նախադպրոցական հաստատություններում ընդգրկված է նախ ընդամենը մարզում 51 նախադպրոցական հիմնարկա եւ ընդգրկած է 4621 երեխա, որը երեխաների շուրջ 5.6%-ն է։ Ես 5.6%-ը խոսքը նախադպրոցական տարիքի երեխաների մասին է։ Այո, խոսքը Սյունիքի մարզի նախադպրոցական տարիքի երեխաների մասին։ Հարգելի գործընկերներ, եկեք այս թվի վրա կանգ առնենք։ Այսինքն 2021 թվականին Սյունիքի մարզի նախադպրոցական տարիքի երեխաների ընդամենը 5.6%-ը հնարավորություն ունի հասանելիություն ունի նախակրթարանային ուսուցմանը, սա շատ բանի մասին է խոսում։ Պարոն Տերտերյան, դուք այս թեմայով ավելացնելու որևէ բան ունեք։